has given significant support to Armenian reforms, but also through the recent presence of the EU mission in Armenia, which is a joint investment in peace and security. Մեկ անգամ եւս շնորհավորում եմ։ Դուք նաեզակի մարդկանցից եք, որ շատ լավ գիտեք եւ Հայաստանը, եւ նաեւ աշխատանքի բերումով շփվել եք Հայաստան Եվրոմիության համագործակցության վերջին տարիներին։ Մեր համագործակցությունը շատ լայն շրջանակներ է ընդգրկում եւ իրականում ընթացքում նոր գաղափարներ, նոր ծրագրեր են առաջանում, որոնք ընդլայնում են մեր համագործակցության շրջանակները։ Այս դժվար ժամանակներում նույնիսկ այդ աշխատանքը չի կանգնում։ Քաղաքական երկխոսությունից սկսում են եւ ավարտում են մեր առօրյա կյանքին վերաբերող շատ հարցերով։ Դա միանշանակ պայմանավորված է երկու կողմերի պատրաստակամությամբ, պայմանավորված է Եվրոմիության ակտիվ մասնակցությամբ Հայաստանում իրականացվող ռեֆորմներին, Եվրոմիության ակտիվ մասնակցության հատկապես Ադրբեջան-Հայաստան հակամարտության խնդիրների լուծման աշխատանքներում։ Եվ իհարկե այս տարվա փետրվարից Եվրոմիության դիտորդական առաքելության ներկայությամբ։ Եվ հենց սա է գնահատելի, որ Եվրոմիությունը շատ արագ արձագանքեց մեր նոր մարտահրավերներին, որ ծագեցին հատկապես 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, և իրականում արդեն մեր քաղաքական, տնտեսական կյանքում Եվրոմիության հետ հարաբերությունները լրջագույն և առաջնային դեր ունեն։ Thank you, President. Thank you for the welcoming words. Thank you for the warm welcome to me as a new ambassador. I want to reassure you that I'm here to serve as a link with the EU institutions in Brussels, but also beyond that with the EU and its citizens. Because at the end of the day, the money, the assistance that the European Union is investing in Armenia is a joint investment of our own citizens to Armenia.